Պաշտպաններ Պետրոսյանը Ասլանյանը նախորդ դատականիստին պատշարքով ցանցվել է Սուրբ դատականիստի վերև ժամանակի մասին դատարան չի ներկայացել, սակայն համաստանյան ցանցանի հայտարարության համաձայն իր պաշտպանները տեղեկացել են դատականիստի հետաձգման պատճառների մասին։ Ասլանյանը բայց Իրանը չի, Սարդարյանն է դատականիստի չեն ներկայացել։ Ներկայացել է Վակագոր Գրիգորյանը, Վկանազարի Մերդումյանը, Սուրեն Մաթևոսյանը, տեղեկացվել են նախորդ դատականիստի Սուրբ դատականիստի մասին դատարան չեն ներկայացել։ А նրանց դուք եք ասել, որ չկան դատարանը, դատարանի հետ կապ եք հաստատել, ընկել հաստատել։ Կողմեր, ունենք են ինչ ունենք, մենք դատական լիստ ենք, չէ՞ նախանշել, կարծեմ այս ամսվա մեջ էր։ Այո, մարտի 25 ժամը 10:30-ին դատավարության մասնակիցները տեղյակ են, ես կխնդրեմ, որպեսզի մենք ծանոթություններ չուղարկենք, ուղարկենք միայն Հարությունյանին և Մեղադրողին։ Այսինքն դուք ձեր պաշտպաններին ասում եք, իրանք պետքա որ երկուսը ձեզ այստեղ լինեին, հուշացնեմ, մնացածին էլ դուք կտեղեկացնեք, վկաներին էլ, քանի որ դուք եք միջնորդել, գիտեք ովքեր են, կխնդրեմ իրենց ասել։ Բարի, մենք հեռախոսազանգում կտեղեկացնենք։ Մարտի 25-ին ժամը 10:30 դատական նիստ։ Դատական նիստը հայտարարում փակված է։